Սկսած բուհական համակարգից Նիկոլ Փաշինյանը բուհերը ապակաղաքականացնելու քաղաքական որոշման մասին է հայտնում։ Հեղափոխությունը սկսել է այս պահանջով եւ ավարտվելու է այս պահանջով։ Ինչքան էլ ասում է, ինչքան էլ ասում она будет жаловаться, скажет, что банк дими обком եւ այլն, չկա տարբերակ։ Բուհերը կուսակցական բջիջ դարձրած ուսանողի առաջ դռներ փակած ռեկտորները պետք է հեռանան։ Փաշինյանն ասում է, այլ տարբերակ չկա։ Թող դռների ճանկրեն, իրանց սեղաններից ու բազկաթոռների ճանկրեն, բայց իրանք նոր Հայաստանում անելիք չունեն։ Որ ռեկտորն է ըստ Փաշինյանի բազկաթոռ ճանկրում, գուցե նկատի ունի Մայրբուհի հանրապետական ռեկտորին, որը հեղափոխական հուշկ ու ալիքին դեռ դիմակայում է, իր հրաժարականի պահանջներն էլ համարում քաղաքական հետապնդում։ Արամ Սիմոնյանը վարչապետի վերջին հայտարարությունը մեկնաբանել չի կարողանում։ Վարչապետի հայտարարության մասին նոր տեղեկացած, չգիտեմ ինչի մասին է խոսքը, բնականաբար վարչապետը գիտի ինչ է ասում, չեմ կարող որևէ ձև մեկնաբանել, մենք ոչ դուռ ենք փակել, ոչ էլ կուսակցական բջիջ է սարքվել համալսարանում։ Կառավարության արտահերթում երկարամյա ռեկտորներին պատերով տալուց բացի վարչապետը շտկեց իր կաբինետի նախկին սխալը, որի պատճառով արմատ ինժեներական լաբորատորիաների 300 խմբավար 3 ամիս աշխատավարձ չէր ստացել։ Որոշվեց վճարել աշխատավարձը, բայց հարցը չի փակվում։ Կառավարության սրտով չէ, որ դպրոցում տեխնոմտածողություն ձևավորելու հարցում արմատը մրցակիցներ չունի։ Թերեզա Կադայեվչյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։